Հայաստանում նոր թիմ է ձևավորվում, ինչը ինքնին մեծ արժեք է, մեծ կարևորություն են տալիս դրան։ Ինչպես է ընթանում ձևավորման շրջանը, ինչ խնդիրներ կա, ինչ խնդիրներ պետք է լուծեք։ Ուրեմն մենք մեր խնդիրները հիմա կախված նախապատրաստական շրջանի լավ ամուր թիմ կոլեկտիվ ստեղծելն է, եւ բնական է, որ մենք դեռ փնտրտուքների մեջ ենք, փորձում ենք ձևավորել թիմ, որը կարողանա լուրջ հաջողություններ ունենա առաջին լիգայի մրցաշարին։ Խաղում էիք Հայաստանի առաջնական մրցանակակիր թիմի հետ, ինչպիսի տպավորություն ստացաք մրցակցից, ինչպիսի խաղեր ենք հնարավոր։ Ինձ շատ դուր եկավ Գանձասար թիմը, իրոք շատ լավ կոլեկտիվ է, ես Աբրահամ Քաշմանյանին, մենք ընկերներ ենք, միասին էլ ժամանակին խաղացել ենք ֆուտբոլ, բայց շատ Գանձասարը երևում է, որ շատ լավ նախապատրաստական շրջան են անցել, վերջերս են վերադարձել Սոչիից են եկել, եւ երևում է, որ կար արդեն կապ, կար խաղացություն, կար խաղացողների միջև, եւ բնական է, որ ասենք այս խաղում արդյոք ակնկալելը մեր կողմից այդքան էլ ճիշտ չէր, բայց համենայն դեպս փորձեցինք մենք էլ մեր խաղային տակտիկան եւ խաղային մարտավարությունը օգտագործել հաջողության հասնելու համար, ընդհանուր առմամբ տղաների խաղից գոհ եմ, որովհետև կատարեցին իրենց դրած առաջադրանքը, իսկ Գանձասար թիմի մասին ասեմ, որ բավականին շատ լավ կոլեկտիվ, շատ լավ թիմ է։ Ձեր թիմի համալրման մասին ինչ կարող եք ասել, նոր ֆուտբոլիստներ սպասում եք։ Մեր թիմի մասին ես կասեմ, որ համարյա մենք արդեն կոմպլեկտավորել ենք թիմը, եւ հիմնականում մեր թիմը այն խաղացողներն են, որոնք 91, 92, 90 թվականի ծնված ֆուտբոլիստներն են, որոնք ժամանակին հանդես են եկել իրենց տարիքային հավաքականներում, եւ ունենք մի քանի 3-4 ֆուտբոլիստներ, որոնք մինչեւ 24 տարեկան են։ Ձեր թիմի առանցքային ֆուտբոլիստներից մեկը Արահովանեսյան այսօր չմասնակցեց մնացածի պատճառով։ Այո, Արահովանեսյանը առանցքային ֆուտբոլիստը չմասնակցեց այս խաղին, որովհետև ոտքի վնասվածք էր ստացել, բայց շուտով կվերականգնվի եւ մի 10-15 օրից հետո շարք կմտնի։ Բնական է, որ Արահովանեսյանը մեր թիմի համար ուժ է, բայց ամենայն դեպս ասենք մեր բոլոր խաղացողներն էլ կամաց-կամաց, ոնց որ ասած, պատրաստվում են, որպեսզի ձեռք բերեն են ֆիզիկական որակները, որպեսզի պատրաստ լինենք առաջնությանը, իսկ ինչ մնում է հետագա պլաներին, անշուշտ կլինեն եւ հավաքներ, եւ կազմ պատրաստ, մենք պատրաստ կլինենք արդեն առաջնությանը։